Պիտի քո արարած աշխատանքից երևա քո զրկանքները, երևա քո վճարած գինը։ Եվ ես կցանկանամ, որ բոլորը ցույց տան իրանց աշխատանքի մեջ անհասանելիություն, որ ամեն մեկին հասու չի ընտրելու այդ դժվար ճանապարհը։ Բարև բոլորին, Հեքիաթ ֆիլմ բլոգի եթերում արվեստ եւ մշակույթ հաղորդումն է։ Այս եթերի ընթացքում մենք կբացահայտենք նկարչության հետ կապված մի շարք գաղտնիքներ եւ ավելի մոտիկից կծանոթանանք նկարչական արվեստին։ Իսկ թե որ նկարչին ենք մենք այսօր հյուրընկալվել, կիմանաք, եթե մնաք մեզ հետ։ Դե ինչ, գնացինք։ Հիմա ես գտնվում եմ նկարիչ եւ քանդակագործ Մհեր Մնացականյանի արվեստանոցում, ով հայտնի է իր ժայռահատ Սամսոն, Հովհաննես Զանազանյան, Տիգրան Մանսուրյան եւ հայ-գերմանական բարեկամության սիմվոլ հանդիսացող դեսպանության արջուկ աշխատանքներով։ Ողջույն հարգելի Մհեր, շնորհակալություն, որ ընդունեցիք մեր առաջարկը եւ մեզ հյուրընկալեցիք ձեր արվեստանոցում։ Ողջույն հարգելի Սյուզի, սիրով, հուսով եմ, որ օգտակար հաղորդում կլինի, հուսով եմ կկարողանամ բավարարել ձեզ հետաքրքրող հարցերը։ Ծնողները միշտ չէ որ կողմ են իրենց երեխայի նկարչության հաճախելուն, քանզի մտածում են, որ ներկերը կարող են թունավոր լինել իրենց երեխայի համար։ Մտածում են նաև, որ իրենց երեխան հետագայում նկարչի աշխատանքով չի կարողանա գումար վաստակել եւ ապրել, կամ լավ ապագա ունենալու համար պիտի մեկնի արտերկիր։ Ինչ կասեք այս մասին։ Հնարավոր է արդյոք նկարչի մասնագիտություն ունենալով լավ վաստակել, դառնալ հայտնի ու սիրված եւ չունենալ ֆինանսական խնդիրներ։ Միանշանակ հնարավոր է լավ վաստակել, որովհետև եթե ուշադրություն դարձնեք, աշխարհում չկա մի մասնագիտություն, որին լավ տիրապետելով դուք ունենաս ֆինանսական խնդիրներ։ Ծնողները չեն ուղարկում նկարչության, ես վստահ եմ ոչ թե թունավոր նյութերի պատճառով, այլ սխալ պատկերացում ունենալու պատճառով, որովհետև ինքը նկարչությունը բաղկացած է մի քանի բաղադրիչներից եւ նրանցից միայն մեկի հետ են առնչվում ծնողները։ Կատարողական վարպետությունն է, որ իրենց մոտ ասոցացնում է ամբողջ նկարչությունը։ Նկարչության համար դասավանդման ծրագիր մեր օրերում շատ քիչ մանկավարժներ են, որ օգտագործում են։ Եվ ծնողների մոտ պատկերացումները սկսվում եւ ավարտվում են վերնիսաժով։ Պատկերացումները նկարչի վարկանիշի այդքան էլ հուսադրող չեն։ Նկարիչը պիտի բոլոր բարոյական արժեքները իր մեջ կրի եւ հետո փորձի դա բարձրացնել հասարակության մեջ։ Չկա աշխարհում մի մասնագիտություն, որին դու լավ տիրապետելուց չկարողանաս վաստակել սովորականից շատ գումար։ Իսկ նկարչության դեպքում աշխարհում չկա մարդու կողմից ստեղծված ձեռակերտ մի երևույթ, որը որ գնահատվի 3.5 միլիարդ դոլար եւ ավել։ Դա ինձ թվում է բոլորիդ հայտնի Մոնա Լիզա կտավն է։ Եթե մենք նույնիսկ ունենանք այդքան գումար, մենք ի վիճակի չենք գնելու, բայց հասկանում ենք, որ նկարչության միջոցով է ստեղծված ամենաթանկ երևույթը, որը կա աշխարհում։ Համակարգչային գրաֆիկան եւ դիզայնը որքանով են առնչվում նկարչության հետ։ Նկարչական խմբակի հաճախելը կօգնի արդյոք դառնալ գրաֆիկ դիզայներ։ Նախ կցանկանամ մեր պատանի նկարիչներին կամ նրանք, ովքեր որ ուզում են զբաղվել նկարչությամբ, երևի թե նրանցից քչերը գիտեն ինչ է իրանից ներկայացնում դիզայն բառը։ Դիզայն ինքը թարգմանաբար նշանակում է ճաշակ, եւ ես վստահ եմ, եթե չլներ այդ անունը, այդ մասնագիտությունը բնորոշող, երևի թե քչերը կփորձեին այդ մասնագիտության ուղղությամբ գնալ, շարունակել։ Ինչ վերաբերվում է գրաֆիկային, երևի թե շատերը չգիտեն ինչ է իրանից ներկայացնում գրաֆիկան։ Գրաֆիկան դա նկարչության մի արտահայտչած ձև է, որտեղ որ 3 գույնից պակաս, եթե աշխատանքը լինում է, դա համարվում է գրաֆիկական աշխատանք։ Եվ միանշանակ օգնում է գեղանկարչությունը բոլոր
դեկորատիվ կիրառական արվեստի եւ նման ոլորտի բոլոր մասնագիտությունների բոլորի հիմքը եւ հայրը համարվում է գեղանկարչությունը եւ դիզայնի համակարգչային մասը դա ուղղակի տեխնիկական վարպետությանն է փոխարինում։ Որ վրձիններով է ավելի ճիշտ եւ հաճելի նկարել, բնական թե արհեստական։ Կասեք, թե նկարչական քանի տեսակի վրձին գոյություն ունի եւ արդյոք դրանք բոլորն օգտագործվում են մեկ նկար ստեղծելու ընթացքում։ Որ վրձինն է ամենից շատ օգտագործվում նկարչության մեջ։ Վրձինները հիմնականում կախված է թե որ նկարիչին, որ վրձնով է ավելի հարմար աշխատել, բայց ես կասեմ, թե որոնք են ինձ համար հարմար եւ որ վրձնով ինչ խնդիր ենք լուծում։ Իմ ձեռքի տակ կան մի քանի տեսակ վրձիններ։ Կտավը ստեղծելուց սովորաբար գոյություն ունեն շերտեր, նկարի առաջին շերտ, երկրորդ շերտ եւ երրորդ շերտ։ Եվ առաջին շերտը ավելի նպատակահարմար է եւ մեծամասնություն նախընտրում են խոզի մազով վրձինները, որը որ մեզ հնարավորություն է տալիս ցույց տալ վրձնի ուղղությունը եւ ցույց տալ կատարողական մաները։ Դրա համար շատ հարմար է խոզի մազով վրձինները։ Արհեստական մազով վրձինները մեզ օգնում են նրբացնել անցումները եւ ավելի նուրբ աշխատանքներ կատարել։ Եվ ունենք ջրաներկի համար նախատեսված սկյուրիկի մազով եւ ձիու պոնի, ձիու պոչից պատրաստված վրձիններ, որով էլ որ միայն օգտագործվում են ջրաներկով աշխատանքների համար։ Երևի թե այս 3 հիմնական վրձիններն են, մնացածը լինում են, որ նկարիչները իրենք են պատրաստում իրենց հարմար վրձիններ։ Եվ կա այս քառակուսի ավելի եզրով վրձինները, որոնք էլ որ մեզ թույլ են տալիս ավելի շեշտված վրձնահարվածներ թողելու կտավին, որն էլ որ համարվում է թե մոտեցում, թե էֆեկտ։ Քանի տեսակի եւ ոճի նկարչություն գոյություն ունի եւ ինչով են դրանք առանձնանում։ Սովորաբար նկարչությունը ինքը մեկն է, ուղղակի արտահայտչած ձևերն են տարբեր, որովհետև նկարչությունը ունի նույն առաքելությունը։ Եվ նկարչության ոճերը դրանք պայմանավորված են ասելիքի ավելի նպատակահարմար լինելու, ասելիքը ավելի մատչելի այդ ձևաչափով մատուցելու։ Հիմնականը, որը որ բոլոր նկարչությամբ զբաղվող մարդիկ պետք է տիրապետեն, դա ակադեմիական նկարչությունն է, որն էլ որ հենց հիմքն է եւ ողջ նկարչության հիմունքները մենք ուսումնասիրում ենք ակադեմիական նկարչության ձևաչափի մեջ։ Եվ բոլորին երևի թե դուր եկող ժանրը դա իմպրեսիոնիզմն է։ Իհարկե կան շատ իզմեր, որոնք որ ժամանակի ընթացքում նորարարական մղումներով հայտ են եկել, բայց ես կոչ կանեմ մեր երիտասարդ նկարիչներին եւ նաեւ գոլեգաներին երբեք շատ չհեռանան ակադեմիական հիմունքներից, որովհետեւ բոլոր իզմերը գալիս են ժամանակի ընթացքում եւ գնում են, իսկ ակադեմիականը դա մնայունն է, երբեք մնայունը չհամարեն հին։ Նկարչությունն իր մեջ քանի մասնագիտություն է ներառում եւ ինչ գիտելիքներ պիտի ունենա հմուտ նկարիչը։ Կասեք, թե նկարչության գրագիտությունը ինչ բաժիններ եւ ենթաբաժիններ ունի։ Նկարչության գլխավոր նախապայմանն է, որ նկարիչը պիտի լինի բանիմաց։ Նկարիչը պիտի ուզենա ինչ-որ մի բան ասի, նկարիչը պիտի ուսումնասիրի ինչի կարիքն ունի ժողովուրդը եւ ինչ բացեր կան։ Ընդհանուր նկարչության առաքելությունը որպիսի մշակութային ժառանգության հետ ծանոթացնի, բարձրացնի նրա մոտ բարոյական արժեքները եւ նոր մշակութային ժառանգության համար պարարթող ստեղծի, որպիսի փոխանցի դա մատաղ սերունդներին։ Նկարչությունը իր մեջ պարունակում է մի քանի բաղադրիչ, որոնք են կատարողական վարպետություն, կոմպոզիցիոն մտածելակերպ, գուն ազգացողություն, համբերություն եւ արագություն։ Ինչով է տարբերվում սիրողական նկարչությունը պրոֆեսիոնալից։ Ինչ խորհուրդներ կտաք արհեստավար, ինչպես նաեւ սիրողական նկարիչներին։
Սիրողական բառը, եթե ինչ-որ մի ոլորտում նշվում է, նշանակում է այնտեղ չկա ոչ մի գրագիտություն։ Ամեն բան արվում է ուղղակի հաճելի, հաճույքի համար։ Եվ ամեն բան ինչով որ դու զբաղվում ես, դա տանում է նրան, որ դու ուզում ես ավելին, քան ունես։ Երբ սիրողական նկարչությունից փորձում ես անցնել պրոֆեսիոնալիզմի, ուղղակի պիտի չխուսափես ենթադրվելիք դժվարությունների, որովհետև նա անչափ շատ է, եւ չփորձես շրջանցել դրանք ճակերտավոր ասված հիմնավոր պատճառաբանություններով, որովհետև արվեստի այդ ոլորտում սարսափելի ծանր ճանապարհ է սպասվում ցանկացած նկարչությամբ զբաղվողներին։ Իսկ կայացած նկարիչներին, գոլեգաներին ես խորհուրդ կտամ նրանցից ամենակաջերին ընտրեն նկարչության մեջ ամենաբարդ ոլորտը, դա պատմական ժանրն է։ Ինչի համար, որ մենք ունենալով նման լուսավոր պատմություն, փառահեղ պատմություն, որով էլ որ ներկանում ենք աշխարհին, չունենք պատմական ոլորտի ոչ մի ցայտուն աշխատանք։ Իմ առջև դրված խնդիրն է, որպեսզի նկարչության ձևաչափի մեջ կարողանանք լուսաբանել մեր լուսավոր պատմությունը համայն աշխարհին։ Կասեք էսքիզի եւ գծանկարի տարբերությունը եւ ինչով են նրանք օգնում մասնագիտանալ նկարչական արվեստում։ Էսքիզը եւ գծանկարը իրանք կարան նման լինեն։ Էսքիզը դա ինչ որ մի նկարի փնտրումների process է։ Էսքիզ կարող է լինի նկարի հատված, ինչ որ մի հատված, ինչ որ մի դետալ, որը որ դեռ պայմանական է, դեռ գտնված չի։ Գծանկարը դա նույնպես կարող համարվի ավարտուն նկար եւ կարող համարվի մեծ գեղանկարի ինչ որ մի հատված։ Դա նույնպես նկարչության մի ժանր է, մի ոլորտ է, որ անխուսափելիորեն պիտի բոլորի մոտ լինի շատ բարձր մակարդակի եւ բոլորը պիտի տիրապետեն գծանկարի հիմունքներին։ Ոչ բոլոր նկարիչների մոտ է ստացվում շատ բնական կերպով պատկերել մարդու դիմանկար։ Ինչու՞։ Ինչ բարդություններով է առանձնանում դիմանկարի ստեղծումը։ Այո, հնարավոր է, որ չի ստացվում, կամ հնարավոր է, որ ուղղակի դիմանկարի միջոցով նկարիչը լուծում է կերպարի խնդիր։ Եվ իրեն հարմար կերպարը նա ուղղակի վերցնում է տվյալ բնորդից։ Ուղղակի պետք է կարողանանք տարանջատել արդյոք կատարողական վարպետության պակասի արդյունքում է, որ դիմանկարը նման չի բնորդին, թե ուղղակի տվյալ նկարչին պետք է համապատասխան ձևով եւ համապատասխան կերպարով ներկայացնել տվյալ դիմանկարը։ Շատ հաճախ նկարիչներն ու քանդակագործները չեն սահմանափակվում միայն իրենց ուղղությամբ։ Կա արդյոք արվեստի այլ ուղղություն, որով զբաղվում եք։ Միանշանակ այդպես է, որ ցանկացած արվեստով տարված մարդ ինքը ուսումնասիրում է նաև արվեստի մյուս բոլոր ուղղությունները, եթե նույնիսկ դա լինի սիրողական մակարդակի, քանի որ արվեստը ինքը աշխատում է նույն մեխանիզմով եւ լուծում է նույն խնդիրը։ Զգացողությունների տարբերությունը ճաշակելու համար մեզանից ցանկացածը ուզում է տեսնի մյուս հարթության մեջ ինչպես իրան կհաջողվի ինչ որ մի բան ստեղծել կամ արարել։ Իմ դեպքում դա թատրոնն է, դա բեմն է, բեմանկարչություն, սցենար, ռեժիսուրա, թատերական արվեստ, բայց ես չեմ ասի, որ դա շատ պրոֆեսիոնալ մակարդակի է, բայց փորձում ենք այդ ամենը բերել պրոֆեսիոնալ հարթակ։ Արդյոք նկարելու համար նկարչի մոտ պետք է գա մուսա, ինչպես ֆիլմերում ենք տեսնում։ Ես ուզում եմ մի քիչ ավելի ֆիլմերի հարթությունից դուրս գանք եւ ասեմ, որ շատերը ուղակի քողարկում են իրանց կատարողական թույլ վարպետությունը մուսա բառի տակ, որովհետեւ նկարիչը ամեն րոպե, ամեն ժամի պետք է ունենա ասելիք եւ նա ամեն պահի պիտի պատրաստ լինի իր աշխատանքը անելու, որովհետեւ եթե չլինի այդպես, ապա նա երբեք չի կարող ոչ պատվերներ կատարի, ոչ էլ իր ասված ժամանակահատվածում ավարտի տվյալ աշխատանքը։ Այնպես որ ես կոչ եմ անում, որպեսզի այդ բառը հնարավորինս քիչ օգտագործենք եւ այդ բառի փոխարեն ընտրենք ավելի հարմար հոմանիշ, որն էլ ոգեշնչումն է։ Ըստ ձեզ, բնանկարներն ավելի ճիշտ կլինի նկարել վերարտադրելով իրականում տեսածը,
թե երևակայության օգնությամբ ավելի յուրահատուկ պատկերներ կարելի է ստանալ։ Միանշանակ պիտի գնանք հենց նկարենք բնականից, նայենք, որպիսի մեր ներսում զարգանա նաև փոխադրման եւ փոխակերպման ապարատը միանշանակ իրար հետ։ Բացի դա, ինքը հենց ունի արդեն հստակ կայացած անվանում էտյուդ պլեներային աշխատանքներ, որը որ ցանկացած նկարիչ եւ ցանկացած ուսանող իր պրակտիկայի ընթացքում պիտի անցնի պլեներային աշխատանք։ Կա որ նաեւ վերափոխում են, ձևափոխում են, ավելի տալիս են արտիստիկ մոտեցում եւ նման կերպ նաեւ եղել է մեր մեծանուն անվանի նկարիչ Մարտիրոս Սերգեյիչ Սարյանը։ Իր հետ անվանի նկարիչներից, երբ գնացել են պլեներային աշխատանքների, Մարտիրոս Սերգեյիչը ինքը նկարել է, որտեղ որ գետ չի եղել, ընդեղ ասել են վարպետ, բայց չէ որ գետ չկա, ասել դու նկարի, որովհետև նկարը այդպես է պահանջում։ Մանրանկարչության ուղղությամբ հմտանալու համար ինչ պարապմունքներ են անհրաժեշտ նկարչին։ Պիտի լինի մանրանկարչության մեջ ստեղծագործական մաս, բայց քանի որ չկա ստեղծագործական մաս եւ մենք կրկնօրինակում ենք մեր անվանի նկարիչների աշխատանքները, ապա մեր մոտ պիտի վարժվի գունազգացողությունը եւ կատարողական վարպետությունը, տոնի, երանգի զգացողությունը։ Թղթի, կտավի, քարի, փայտի, կավի եւ այլ նյութերի վրա նկարելու վերաբերյալ ինչ խորհուրդներ կտաք, որ նյութերի վրա ինչ ներկերով է ճիշտ աշխատելը։ Նաեւ կասեք, թե որ տեսակի ներկերն ինչ հատկանիշներով են առանձնանում եւ որոնք են դրանցից ամենավտանգավորը առողջության համար։ Տվյալ նյութերի վրա նկարչությունը կոչվում է դեկուպաժ։ Եվ մի քիչ ստեղ կա նկարչի ցանկությունը եւ նախասիրությունը, թե որ նյութի վրա որ ներկի տեսակով ինքը կցանկանա աշխատել։ Բայց սովորաբար եկեղեցական սրբապատկերները պատի վրա մենք նկարում ենք տեմպերայով, որը որ ավելի շատ մոտ է գուաշին։ Եվ տեմպերայով մենք հիմնականում նկարում ենք քարի վրա։ Նաև կարա փայտի վրա լինի, ինքը սովորաբար չի ունենում յուղաներկին հատուկ փայլ։ Եթե քեզ համար անհրաժեշտ է, որպեսզի նյութը չփայլի, նկարը չփայլի, ապա կարող ես ընտրել տեմպերան։ Տեմպերային ավելի մոտ դա ակրիլ ներկերն են, որոնք որ ունեն ջրային հիմք, այսինքն նրանց լուծիչը համարվում է ջուրը։ Ակրիլով մենք աշխատում ենք թե թղթի վրա, թե կտավի վրա, եւ մեր ներկա մոդեռն նկարչությունը հիմնականում նախընտրում է ակրիլը, բայց յուղաներկը ինձ թվում է միշտ էլ մնացել է արդիական։ Ինչքան էլ որ նոր նկարիչները նախընտրեն տեմպերան կամ այլ նյութեր, յուղաներկը մնում է հաստատուն պահանջվածություն ունեցող նյութը։ Նյութերը իրարից առանձնանում են չորանալու, շուտ չորանալու, տվյալ նյութի համար նպատակահարմարությունը կանում է նաև նրանում, որ ինքը չի ճաքի, ինքը ավելի դիմացկուն կլինի տվյալ մթնոլորտի կամ նայած որտեղ եւ ինչ է իրան սպասվում։ Եթե տաք է կամ խոնավ է եւ այլն, հաշվի ենք առնում նաեւ եղանակային պայմանները, եթե նա պիտի լինի բացօթյա։ Վնասակար նյութերից դա հիմնականում ացետոնային հիմքով ներկերն են, որը որ աերոզոլային հիմքով սփրեյ ներկայում շատ ընդունված չեմ կարող ես համարեմ դա արվեստ, բայց կոչվում է, չէ, street art, հա, փողոցային արվեստ, երևի թե տենց է թարգմանվում։ Հիմնականում այդ նյութերով աշխատելուց, որ պետք է կրենք համապատասխան պաշտպանիչ դիմակ, որպեսզի չթունավորվենք։ Ինչպես կարելի է ստանալ լույսի եւ ստվերի համադրությունը նկարում եւ ինչ է դրա համար անհրաժեշտ։ Լույսի եւ ստվերի համադրությունը նկարում ստանալու համար նախ պետք է մենք ունենանք տեխնիկական վարժանքների մի ընթացք, որոնք էլ որ ճեպանկարներն են։ Եվ լույսն ու ստվերը հենց գլխավոր հիմքն է գծանկարի եւ գունանկարի ոլորտում։ Լույսի եւ ստվերի համադրության միջոցով էլ մենք ստանում ենք ծավալ, նյութականություն։ Որևէ նկարչի աշխատանքի նայելիս մարդը պետք է հասկանա այն, ինչ նկարիչն է նկատի ունեցել, թե ամեն մարդ կարող է նկարն ընկալել սեփական երևակայությունից ելնելով։
Միանշանակ ցանկացած նկարին նայելով պիտի հասկանան այն, ինչը որ նկարիչը նկատի է ունեցել։ Եթե ինչ-որ մեկը տեսնում է ինչ-որ մի այլ բան, դա դեռ չի նշանակում, որ դա այդ նկարի ասելիքն էր։ Որովհետև նկարչությունը ես համարում եմ ամենաճշգրիտ գիտություններից մեկը, որտեղ որ կա հստակ մեսիջ հանդիսատեսին կամ ում համար որ դա նկարված է։ Կա քողարկված նաև իրողություններ, որոնք որ դու չես ուզում, որպիսի տեսնի միջինից եւ ցածր ինտելեկտի տեր մարդիկ։ Քո մեսիջը կարող ես քողարկել նյուանսների մեջ։ Ամեն նկարիչ ունի իր մոտեցումը քողարկելու կամ ինչ-որ մի գաղտնի բան դնելու մեջ, բայց դա չի նշանակում, որ ես կարող եմ ներկերը վերցնել եւ լցնել կտավին եւ դա համարեմ նկար։ Եթե նա չունի ասելիք, նա նկար չի կարող լինել, նա չի կարող լինել հույզերի ինչ-որ պորտկում կամ ես փորձել եմ իմ զգացմունքները վերարտադրել գույներով։ Նախ զգացմունքները մենք պիտի կարողանանք բառերով վերարտադրել, նոր հետո անցնել այս ձևաչափին։ Այնպես որ այդ հարցը շատ ես կուզեմ խիստ դրված լինի մեր երիտասարդ եւ արդեն կայացած նկարիչների մոտ։ Ինչ նկարներ են պակասում հայկական, ինչպես նաև համաշխարհային մշակույթներին։ Կանդրադառնանք նաև, թե ինչպիսին է մրցակցությունը նկարչական արվեստում։ Միանշանակ մեզ պակասում են արժեքներ պրոպագանդող նկարներ, որովհետև նկարչության հենց առաքելությունը մարդու ներսում արժեքներ ձևավորելն է։ Բարոյականության զգացողության բարձրացումը, մշակութային ժառանգության մասին պատմելը, կերպար կերտելը։ Եթե չլներ մեր հանճարեղ քանդակագործ Երվանդ Քոչարը, մենք երբևէ չէինք կարող պատկերացնել ինչպիսին կարող լիներ Վարդան Մամիկոնյանը։ Միգուցե նա իրականում այդ արտաքինը չի ունեցել, բայց քանդակի միջոցով մեր ներսում կերպարակերտվել։ Եվ ես նորից եմ ասում, ես խնդրում եմ իմ գոլեգաներին, երիտասարդ նկարիչներին, ովքեր որ ուզում են նկարչության ոլորտում քայլեր անեն, ամենադժվար ոլորտը, որը որ պատմական ժանրն է, չխուսափեն դրանից, որովհետև մեր պետությունը, մեր ազգը շատ մեծ կարիք ունի պատմական նկարների, մեր պատմությունը աշխարհին ներկայացնելու։ Ցավոք, ես չեմ տեսնում մրցակցություն նկարչական արվեստում եւ շատ խրախուսելի կլիներ առողջ մրցակցությունը։ Իմ համար մրցակցությունը կարա լինի այն դեպքում, երբ որ ցանկացած մարդ նայելով նկարին հասկանա, որ սա մի ամբողջ դժոխային ճանապարհի արդյունք է, որովհետև երբ որ մենք տեսնում ենք, թե ինչ թեթևությամբ, որքան նազանքով եւ որքան կանացի է բալետ պարող աղջիկը, բայց միևնույն ժամանակ արդեն ենթադրում ենք ինչերի միջով է նա անցել, որ մենք վայելում ենք նրա պարը։ Թե սննդակարգի մեջ կա սահմանափակումներ, թե պարապմունքի եւ նրա ժամանականակի եւ նախասիրությունների մեջ, նույնն էլ նկարչությունն է։ Պիտի քո նկարած կամ քո քանդակած, քո արարած աշխատանքից երևա քո զրկանքները, երևա քո վճարած գինը։ Եվ ես կցանկանամ, որպեսզի մրցակցությունը այս ոլորտում եւ ընդհանրապես արվեստի ոլորտում լինի վճարած գնի արդյունք եւ մյուսները բոլորը ցույց տան իրանց աշխատանքի մեջ անհասանելիություն, որ ամեն մեկին հասու չի ընտրելու այդ դժվար ճանապարհը։ Ինչպես եք վերաբերվում կտավի վրա կատարվող տպագրված նկարներին։ Արդյոք դրանք չեն վնասում նկարիչների գործունեությանը։ Ճիշտ ասած, վնասվում են այն նկարիչները, ովքեր որ համարում են արհեստական իմիտացիան որպես արվեստ։ Ես չեմ համարում, որ դա վնասում է իրական արվեստին։ Այլ ընդհակառակը, եթե կա տվյալ ոլորտում պահանջարկ, թող որ տպագրված նկարներ ունենան, ամեն դեպքում նա նույնպես էսթետիկական հաճույք է պատճառում ցանկացած մարդու։ Ուղղակի այս դեպքում ոչ թե նկարիչների մոտ է վնասվում, այլ այն մարդկանց համար, ում համար որ մենք նկարում ենք, երբ իր համար չկա տարբերություն տպագրված եւ իրական արվեստի միջև, այ դա արդեն երևի թե նկարչի մեղավորությունն է, որ ինքը չի կարողացել լուծել այն խնդիրը, որ իր նկարները
կենթանի, ավելի ուրիշ էմոցիաներ արթնացնեն մարդու մոտ, քան տպագրությունը։ Այս դեպքում, եթե քո նկարները չեն արթնացնում այդ էմոցիան, նշանակում է դա ոչինչ չարժի։ Դա չի կարա հանդիսանա քեզ խանգարող հանգամանք։ Իրական արվեստը երբեք էլ մրցակցության մեջ չպիտի գնա, որովհետև մրցակցությունը պիտի բերի արվեստի զարգացման, այլ ոչ թե դեպի հակառակը։ Եվ սովորաբար բոլոր հանճարները, մեծագույն հանճարները իրանք չեն եղել միմյանց հետ լավ հարաբերությունների մեջ, այլ եղել է մրցակցություն ոճերի մեջ, մրցակցություն, որ տվյալ գունազգացողությունը կամ տվյալ մոտեցումը ինչ որ մեկի ազդեցությունն է, եւ բոլորը փորձել են ապացուցել, որ իրանք ոչ մի ազդեցություն էլ չունեն, այլ դա հենց իրենց մոտեցումն է։ Նկարչական արվեստում ինչպես եք վերաբերվում կրկնօրինակ աշխատանքներին։ Միթե դրանք կատարվում են վարպետանալու համար։ Հասկանանք ով է կրկնօրինակում նկարը։ Եթե նկարը կրկնօրինակում է հենց նկարիչը, հեղինակը, դա կոչվում է դուպլիկատ։ Եվ մեր ամենահայտնի նկարներից, Մոնա Լիզայի նկարից, Լեոնարդո դա Վինչին ունի կրկնօրինակ, բայց ինքն է որոշել, որ այդ նկարներից որ մեկն է համարվում օրիգինալը։ Կրկնօրինակելու համար տվյալ նկարիչը պիտի ուղղակի հասկանա, թե ինքը ինչ խնդիր է լուծում տվյալ նկարը կրկնօրինակելիս։ Խնդիրները կարող են լինել բազմազան։ Եվ եթե դու ուսումնասիրում ես նկարչի մաներան, նկարչի մտածելաձևը, ուսումնասիրում ես, թե ինչու է ինքը ընտրել տվյալ զարդանախշը, տվյալ միջավայրը, տվյալ շարժումը, ապա դա շատ օգտակար է։ Իսկ եթե մենք կրկնօրինակում ենք ուղղակի, որ մեզ թվա, որ մենք էլ ենք նկարիչ, ապա դա կվնասի քո հետագա ընթացքին, որովհետև կստեղծի պատրանք կայացած նկարչի, բայց իրականում դա չի համապատասխանի իրականությանը։ Հարգելի մհեր, Հեքիաթվին բլոգը ձեզ համար պատրաստել է հետաքրքիր նվերներ։ Ձեզ ենք հանձնում Արարատի մարզի Զանգակատուն գյուղում արտադրված էկոլոգիապես մաքուր եւ բնական արևահամ ջրերի տեսականի Արփի ընկերության կողմից։ Շատ շնորհակալություն Արփի ընկերությանը նման հաճելի անակնկալ եւ համով նվեր պատրաստելու համար։ Արցախի Հաթերք գյուղից այստեղ է հասել այս անուշահամ 100% բնական թթի օշարակը, որը սիրով հանձնում ենք Հաթերք ֆուդի կողմից։ Շատ շնորհակալություն Հաթերք ֆուդ ընկերությանը նման քաղցր նվեր պատրաստելու համար եւ նամանավանդ շատ ուրախ եմ, որ այն արտադրվում է Արցախում։ Հարգելի մհեր, շարունակենք մեր զրույցը։ Ես գիտեմ, որ դուք նաեւ քանդակագործ եք։ Մեր պատանի հեռուստադիտողներին կբացատրեք, թե ինչ է իրենից ներկայացնում այս մասնագիտությունը եւ քանի տեսակի քանդակագործություն գոյություն ունի։ Շատ լավ հարց եք տալիս։ Քանդակագործությունը ինքը նույնպես գեղանկարչության խնդիրների եւ վարժանքների կարիք ունի, քանի որ ցանկացած քանդակագործ ինքը պիտի տիրապետի գծանկարի։ Դա ամենակիչը։ Եվ նույնը նաև խորհուրդ եմ տալիս նկարիչներին, որ իրանք, եթե սկսնակ նկարիչներ են, իրանք անպայման հնարավորության դեպքում զբաղվեն քանդակագործությամբ։ Ինչու՞, որովհետև քանդակագործությունը թելադրում է process-ները ճիշտ։ Այսինքն, եթե մենք քանդակում ենք մարդու գլուխ, ապա սկսում ենք մեծ գլխից, հետո դնում ենք ակնափոսերը եւ այլն եւ այլն։ Շատ ժամանակ նկարելուց կարող է մեր երիտասարդ նկարիչները սկսեն աչքից, քթից եւ այդպես վերջացնելով գնան, որը որ շատ ժամանակ մենք տեսնում ենք համացանցում, ինչպես են նկարում հատուկ ցուցադրության համար։ Քանդակագործության մեջ նույնպես կա կոմպոզիցիոն մտածելակերպ եւ բարդություններից հիմնականում կարկասը իր ներսի ողնաշարը կառուցելու խնդիրն է։ Եվ քանդակագործության տեսակները նույնպես արդեն ոճային ամեն մեկի մոտ արտահայտվում է դա տարբեր։ Ունեն ելին տարբեր անուններ, բայց ես նորից խրախուսում եմ թե սկսնակ նկարիչներին, թե
մեր արդեն քանդակի ոլորտում որոշակի հասունություն ունեցող քանդակագործներին իհարկե ոչ թե խորհուրդ տալ, այլ խնդրել, որ ավելի շատ աշխատեն այն մարդկանց համար, ովքեր որ ուզում են ոգեշնչվել քանդակով, եւ դրա համար ավելի նպատակահարմար եղանակն է քանդակել ակադեմիական հիմունքներով, որովհետև փորձը ցույց է տալիս, որ մեր ժողովրդի ամենասիրելի քանդակներից, եթե ոչ ամենասիրելին, դա Սասունցի Դավիթն է, եւ դա քանդակված է հենց այդ հիմունքներով։ Սովորաբար քանդակագործության ժանրը ընտրում են տղամարդիկ, ավելի քիչ են զբաղվող քանդակագործությամբ կանայք, բայց այնպես էլ չի, որ չկան։ Եվ հայտնի քանդակներից կա, որ քանդակել է կին, բայց քանդակագործությունը արդեն ենթադրվում է ֆիզիկական ավելի դժվար process, ավելի ծանր process, քան ինքը նկարչությունը, որովհետև աշխատում ենք տեխնիկական մասը կավը բերելու քանդակի վիճակի, բրոնզից ձուլածո կտորները մշակել, երբ որ հավաքվում է քանդակը։ Դրա համար տեխնիկական մասը ավելի ծանր է, քան նկարչությունը։ Բայց միևնույն ժամանակ պիտի իմանանք, որ քանդակի տված էմոցիաները, քանդակի ոգեշնչումը նույնպես առանձնանում է եւ նույնպես շատ անհրաժեշտ է մարդկությանը, մասնավորապես մեր երկրին։ Ես կցանկանամ, որպեսզի մեր Երևան քաղաքը եւ ոչ միայն մյուս բոլոր քաղաքները նույնպես համեմվեն քանդակներով, որովհետև ամենահայտնի քաղաքները, որոնք որ մենք գիտենք, դա հենց արվեստի, մասնավորապես քանդակագործության եւ գեղեցիկ ճարտարապետության արդյունքում է, որ նրանք յուրահատուկ տեղ ունեն մեր բոլորի մոտ։ Քանի տարեկանից եք սկսել նկարել եւ ինչպես ստացվեց, որ սկսվեց ձեր նկարչական կարիերան։ Սկսել եմ զբաղվել, չգիտեմ շատերի համար դա ուշ է համարվում, թե շուտ է համարվում, սկսել եմ զբաղվել 16 տարեկանից եւ ինչպես որ նկարչության կամ արվեստի ոլորտում ընթացք ունեցող մարդիկ իրանք սիրում են արվեստի մի քանի ճյուղ, նաեւ մեր երիտասարդ նկարիչներից շատերի մոտ էլ հենց այդպես է, որ նրանք սիրում են միանգամից մի քանի ոլորտ։ Իմ մոտ էլ հենց այդպես էր, բայց որի մեջ էր ընտրությունը թատերական արվեստի, թե նկարչության։ Բայց ես համոզվեցի, որ նկարչությունը իմ մոտ էլ ավելի թույլ է եւ որոշեցի, որ նկարչությունը իմ մոտ ավելի զարգացնեմ, բեմական արվեստը անպայման կօգնի եւ մեկը մյուսին կլրացնի։ Երևի մեծամասնությունը հենց այդպես էլ սկսում են։ Արտանկարում ես ինչ-որ մի նկար եւ այդ զգացողությունները, որը ունենում ես արտանկարության կամ նկարելու process-ում, դու միանգամից սիրահարվում ես այդ մասնագիտությանը կամ այդ կոչմանը կամ այդ երևույթին։ Եվ արդեն ստացվում է, որ առանց արվեստի դու էլ չես կարող ապրել, մասնավորապես նկարչության։ Ամեն բան անում ես, որպեսզի վայելես այդ զգացողությունը։ Իսկ արդեն ավելի հասուն շրջանում դու հասկանում ես, որ ցանկացած նկարիչ ունի պարտավորվածություն այդ նույն զգացողությունը փոխանցելու հասարակությանը, որովհետև այդ զգացողության պակասի արդյունքում են ծնվում ամեն տեսակ հանցագործությունները եւ ամեն տեսակ ցածրաժեք երևույթները։ Ինչ ոճի նկարիչ եք ձեզ համարում, եւ արդյոք նկարիչը պետք է ընտրի մեկ ոճ եւ աշխատի միայն այդ ոճի մեջ։ Նկարչությունը ինքը ունի մի խնդիր, այլ արտահայտչաձևերն են դրանք տարբեր, իսկ ես համարում եմ, որ ամենահարմար եղանակը դա ակադեմիական ոճն է, եւ որի մեջ պահանջվում է գրագիտություն։ Շատ ժամանակ մենք գրագիտությունից խուսափելու համար ենք ընտրում մյուս բոլոր ոճերը, որպեսզի նկարչի տիտղոսը մեր վրա կրենք։ Ինձ թվում է մեր օրերում մեծ պակաս կա ակադեմիական նկարչությամբ նկարների։ Իսկ ոճի ընտրությունը կախված է քո խնդրից, միևնույն ժամանակ նաև պատվիրատուի խնդրից, որ նկարիչը մոտենում է տվյալ կտավին կամ տվյալ գործին, դա լինում է սովորաբար պատվեր։ Պատվեր պետական մակարդակով, պատվեր մասնավոր, դրա համար կախված է նաև պատվիրատուի նախասիրությունը, թե ինքը ինչ ոճի մեջ է ուզում տեսնի տվյալ խնդիրը։ Մեծ առումով, եթե նկարիչը նկարում է իր համար, միգուցե դա ընտրի ըստ իր ճաշակի, բայց սովորաբար թելադրում է պատվիրատուն, թե ինքը ինչպես է ուզում, որպեսզի տվյալ խնդիրը լուծվի։ Իսկ պետական մակարդակով սովորաբար խրախուսվում է ակադեմիական դասական ոճը։ Որքան եք տրամադրում մեկ նկարի ստեղծմանը եւ ինչ փուլեր է այն անցնում։
Սովորաբար նկար ասվածը արդեն ինքը ենթադրվում է տարբեր ոճեր, չէ, եւ տարբեր մասշտաբի նկարներ։ Նկար նաեւ համարվում է ճեպանկարը։ Ճեպանկարը սկսվում է 30 վայրկյանից մինչև 15 րոպե։ Ճեպանկարը մեծ կտավի համար արվող բազա է, որպեսզի կարողանանք մենք փնտրումների ընթացքը գտնենք։ Կախված նկարի չափերից, կախված ժանրից, սովորաբար մեկ նկարը միջինում նկարվում է մի շաբաթում, հաշվի առնելով, որ մենք քիչ ենք օգտագործում ֆիգուրաներ եւ քիչ փնտրումների կարիք կա։ Բայց ցանկացած նկարիչ պիտի պատրաստ լինի, որ մի նկարին միգուցե տրամադրի տարիներ։ Եվ համբերության պակասի արդյունքն է, որ մենք չունենք մեծ անհասանելի գործեր, որոնք որ կան արտերկրում եւ որոնք էլ որ մենք գնում ենք տեսնելու, որ նայում ես եւ հասկանում ես, միթե նման բան հնարավոր է։ Միթե մարդը միայնակ հնարավոր է նկարի այս աշխատանքը, որ մեր պատկերացումներով երևի թե մի քանի կյանք չէր բավականացնի, որպեսզի տվյալ աշխատանքը կյանքի կոչել։ Ովքեր են ձեր ամենասիրելի նկարիչները եւ նրանց որ աշխատանքներն եք հատկապես սիրում։ Հայ նկարիչներից միանշանակ կառանձնացնեմ Վարդգես Սուրենյանցին։ Մեր կերպարվեստի մեջ ես նրան համարում եմ անկյունակարերից մեկը, ով նոր մակարդակ, նոր մոտեցում է բերել այդ ոճի մեջ, իսկ ընդհանուր առմամբ երևի թե իմ բոլոր սաներն էլ գիտեն, որ ես ամենաշատը սիրում եմ եւ նրանցից առանձնացնում եմ համաշխարհային նկարիչների մասին է խոսքը Պաոլո Վերոնեզեին։ Իսկ իմ ամենասիրելի կտավը դա նրա կանայի հարսանիքն է։ Իհարկե նաև չեմ կարող չնշել մեծագույն վարպետներից մի քանիսին, մասնավորապես Ռեմբրանտին, իր պարզության, իր անմիջականության եւ իր գերվիրտուոզ կատարողականության համար։ Նրա նկարին նայում ես ու հասկանում ես, որ կյանքում հրաշքներ լինում են։ Ինչ խորհուրդ կտաք այն նկարիչների, ովքեր ցանկանում են տարբերվել իրենց արվեստով։ Իմ համար կարևոր է, որ նկարը դաստիարակի այն մոտեցումները, որոնք որ արդեն հասարակությունը եւ մեր ժողովուրդը համարում են հնացած, ես դրանց ցավ եմ ապրում եւ ես չեմ ցանկանում, որպեսզի մտածեմ այդպես միայն ես եւ իմ սաներին ուզում եմ հասցնեմ այն մակարդակին, որ կարողանան այն խնդիրը, որը որ ես համարում եմ հայերի առաջ նկարչության ոլորտում շատ մեծ բաց, դա հենց պատմական ժանրի նկարներն են, որպեսզի ես տվյալ խնդրին անդրադառնամ իմ սաների հետ։ Դեռ իմ սաների մոտ գնում են ետնաբեմյան շրջաններ, որպեսզի մեր վարպետությունը բերենք հասցնենք գերագույն բարձր մակարդակին, որ մեր նկարների լուծած խնդիրները հասանելի լինեն եւ ընկալելի լինեն, սիրելի լինեն մեծ լսարանների համար։ Դրա համար մենք բոլորս, ես էլ այդ թվում նրանց հետ աշխատում ենք մեր վարպետության վրա եւ դեռ չենք փորձում ներկայանալ այն, ինչը որ ունենք, որովհետեւ երբ հանդիսատեսը հնչեցնում է վաստակած ծափեր, շատ նկարիչների համար դա լինում է որպես կայացման դիպլոմային աշխատանք, չգիտեմ ինչպես նկարագրեմ, բայց նա արդեն դադարում է սովորելուց, որովհետև նա արդեն վայելում է հանդիսատեսի կամ լսարանի ծափերը եւ բրավոները։ Ես չեմ ուզում, որ ժամանակից շուտ մոտենան նրան այն ինչը որ անխուսափելի է եւ ինչքան երկար լինի քո ներքին սենյակում անցած ճանապարհը, այնքան հնչեղ եւ այնքան մնայուն կլինեն քո հասցեին հնչած թե բարի խոսքերը եւ թե քո ավանդը ել ավելի երկար ժամանակի ընթացքում ինչ որ մի բան կասի քո ժողովրդին, քո լսարանին։ Նվիրելիս կամ վաճառելիս հեշտ եք բաժանվում ձեր աշխատանքներից։ Բնականաբար ոչ, եթե նկարիչը հեշտ բաժանվեց, նշանակում է նա իր համար այդքան էլ արժեքավոր չէր։ Բայց ասեմ, որ ցանկացած նկարիչ եւ ցանկացած արվեստի մարդ ինքը պիտի հասկանա, որ ինքը կորցնողի դերում է եւ գնորդը գտնողի դերում։
Ինչպես որ ցանկացած մայր, երբ ամուսնացնում է իր աղջկան, նա հաստատ կորցնողի դերում է եւ տղայի կողմը գտնողի դերում։ Նույնն էլ նկարների հետ կապված։ Բաժանվելիս իհարկե դու կարծես քո մի կտորը քեզանից ինչ որ մի բան բաժանվում է, բայց բաժանվում է լույս տալու համար, բաժանվում է որպեսզի այդ գեղեցիկը վայելեն, այդ գեղեցիկը ճաշակեն նաև մյուսները։ Եվ ցանկացած նկարիչ պիտի հասկանա, որ ինքը իր համար չի պիտի նկարի, այլ պիտի նկարի հասարակության համար եւ պիտի իր ներսում վարժեցնի նկարից բաժանվելու եւ ի սկզբանե այդ նկարը եթե իր կողմից է արարվում, այդ նկարի տերը ինքը չի, այլ այդ նկարը կոնկրետ առաքելություն ունի այս երկրի վրա։ Եվ պետք է որ մեզանից ցանկացածը հասկանա, որ ինքը չպիտի անի այն ինչը որ իր դուրն է գալիս, այլ այն ինչի պահանջը իրականում կա։ Ոչ թե այն ինչը փողաբեր է, այլ այն ինչի պահանջը իրականում կա։ Հարգելի մահեր, այժմ անդրադառնանք ձեր կողմից անցկացվող դասընթացներին։ Բացի նկարչությունից, ինչ է սովորում եւ ստանում երեխան ձեր խմբակում։ Ամենաառաջինը, որ կարող եմ նշել, մեր արվեստանոցում դա յուրահատուկ տեղ ունի եւ քիչ մարդիկ միգուցե այդ մեթոդը կիրառեն, նրանք բոլորը գրում են շարադրություն, մեծերը, իսկ փոքրերը պատմում են հեքիաթներ։ Ինչու համար, որովհետև նկարչությունը ամենասկզբից նկարագրում է։ Նկարը պիտի կարողանաս գրել, նկարը պիտի կարողանաս խոսքի ձևաչափով վերարտադրել։ Դրա համար եթե մարդ չունի այդ վարպետությունը, նրա մոտ էլ ավելի կդժվարանա իր ասելիքը տվյալ ձևաչափով արտահայտվելու։ Իսկ եթե դու կատարողական վարպետությունդ բերել ես մինիմում մակարդակի, դա չի նշանակում, որ խոսքի մակարդակը քո մոտ պիտի լինի թերի։ Դրա համար մեր դասարանում խոսում ենք երևույթների մասին, խոսում ենք իրադարձությունների, քննարկում ենք ամեն մեկին իր տարիքի չափանիշների համապատասխան երևույթների մասին։ Ունենում ենք խոսալու պարտադիր նյութ, եւ սովորում ենք ունենալ սեփական կարծիքը, եւ սեփական կարծիքը ձևավորված է համոզմունքների վրա, այսինքն ինչի համար է մեր կարծիքը այդպես, ոչ թե որ նրա համար որ հանրությունը այդպես է մտածում, այլ մենք ենք հանգել տվյալ ճշմարտությանը։ Նկարչական խմբակում ուսուցիչը հաճախ երեխային թույլ չի տալիս նկարել այն, ինչ նա է ուզում։ Բնականաբար երեխային դա դուր չի գալիս։ Եվ երբեմն չհասկանալով պատճառները, երեխան դուրս է գալիս խմբակից։ Ինչու են ուսուցչի պահանջները տարբերվում երեխայի ակնկալիքներից եւ ո՞րն է այս ամենի նպատակը։ Գիտեք, միանշանակ չեմ կարող պատասխանել, որովհետեւ միգուցե երեխան ճիշտ բան է ուզում, այլ ուսուցիչը չի հասկանում երեխայի ցանկությունը, կարա լինի եւ երեխան է ճիշտ, ուսուցիչը սխալ եւ ուսուցիչն է ճիշտ, երեխան սխալ, բայց իրականում պիտի ցանկացած նկարչական խմբակում կամ ցանկացած ոլորտ, եթե դու զբաղվում ես, ինքը պիտի ունենա ծրագիր։ Ազատ թեմա, եթե նույնիսկ, որ շատ են հանձնարարում, ազատ թեմայի շրջանակներում երեխային ստեղծագործելուց, դա նույնպես պիտի լինի որոշակի խնդիրների շրջանակներում։ Ցանկացած երեխա ինքը պիտի հասկանա ինքը ինչ խնդիր է լուծում։ Միգուցե լուծումը միջավայրի խնդիր, միջավայրի ճանաչողության խնդիր, միգուցե լուծումը տվյալ հեքիաթային հերոսի կերպարի վերարտադրության խնդիր, բայց պարտադիր ցանկացած առաջադրանք պիտի ունենա ճանաչողության միտում։ Եթե երեխային ուղղորդում է, երեխային պիտի ուղղորդի միայն խնդրի շրջանակներում, այլ ոչ թե տվյալ խնդիրը սեփական ցանկությամբ լուծելու շրջանակներում։ Դրանք շատ մոտ են եւ միևնույն ժամանակ շատ տարբեր։ Արդյոք մենք խոսում ենք խնդրից, թե արդյոք խոսում ենք խնդրի լուծման ձևից։ Դրա համար մեր քանդակագործներից Մեսրոպ Մաշտոցի հայտնի քանդակը քանդակել է Ղուկաս Չուբարյանը։ Ես բախտ եմ ունեցել իր մոտ ուսանելու, նա ասում էր, որ միգուցե ես կայացած քանդակագործ եմ կամ չեմ, բայց ես շատ վատ մանկավարժ եմ։
ինքը ընդունում էր, որ մանկավարժությունը դա առանձին մասնագիտությունն է եւ ընդհանրապես կապ չունի քո կայացած քանդակագործ կամ նկարիչ լինելու հետ։ Մանկավարժությունը դա առանձին մասնագիտություն է եւ պիտի շատ լուրջ մոտենալ երեխայի չափանիշների, երեխայի արժեհամակարգին, որպիսի չվնասես ոչ իր աշխարհընկալումը եւ քո խնդիրները կարողանաս մաքսիմում ընկալելի եւ էֆեկտիվ մատուցելու։ Իսկ ինչ վերաբերվում է երեխայի չնկարելուն կամ իր ուզածով տվյալ խնդրին մոտենալ, իր ուզած կերպ նկարչական դասապրոցեսը կազմակերպելուն, ասեմ, որ շատ ժամանակ ծնողները պիտի ուղղակի չլսեն իրենց երեխային, որովհետև ծնողները պիտի հասկանան, որ նկարչությունը նույնպես ունի ծրագիր, նկարչությունը նույնպես ունի իր առջև դրված խնդիրներ։ Եվ ես կոչ եմ անում բոլոր այն փոքրիկներին, ովքեր որ չեն ցանկանում նկարել այն, ինչը որ ուղղորդում է իրենց ուսուցիչը, թող հարցնեն ինչի համար է պետք նկարել այնպես, ինչպես որ թելադրում է իրենց մանկավարժը, որովհետև միգուցե դա խնդիր է, որը որ պարտադիր պիտի դու տիրապետես։ Տեխնիկական վարժանք կլինի, թե ուսուցչի կողմից տրված խնդիր։ Բալիկները պիտի սիրեն իրենց մանկավարժներին եւ հասկանան, որ ինչ է լինի, նշանակում է դա պետք է, որպեսզի հմտանա իր նկարչական որակները։ Նախկինում նկարիչներն ավելի հաճախ էին ինքնանկարներ ստեղծում, մեր օրերում դրանք գրեթե վերացել են։ Ինչ եք կարծում, սելֆիներն են դրանց պատճառը։ Չեմ ասի, որ պատճառը չեն, իհարկե դա տեսնում եմ հարցի մեջ հումորային երանգ կա։ Իհարկե սելֆիները երևի թե բավարարում են նկարչի եսին կողքից տեսնելու իր կերպարի իմիտացիան։ Չեմ կարծում, որ սելֆիներն են պատճառը։ Ուղղակի ինքնանկարը նույնպես ունի իր մեջ մեսեջ, ունի իր մեջ ասելիք։ Եթե ցանկացած նկարիչ չի գտնում, որ իր կերպարով կարող է լուծել մի խնդիր, լուծել ասելիք, լուծել հուզական մի վիճակ, ապա նա չի անդրադառնում դրան։ Բայց սովորաբար ունենում են իրանք, անպայման են ունենում ինքնանկարներ, որովհետև ցանկացած նկարիչի համար կարելի է ասել ամենացավոտ հարցերից մեկն է բնորդը եւ շատ քիչ մարդիկ են համաձայնվում գան եւ նստեն այնքան ինչքան որ պահանջվում է տվյալ աշխատանքը, տվյալ առաջադրանքը կատարելու համար եւ երևի թե ցանկացած նկարչի ամենահլու հնազանդ բնորդը, որը որ երբեք չի տրտնջում, դա հենց ինքն է։ Ինքնանկարների հետ կապված ասեմ, որ ամենահզոր ինքնանկարների շարքը, որը որ ստեղծել է Ռեմբրանտը, ինքը նկարել է ինքնանկարների մի շարք, որովհետև էլ չի ունեցել նկարելու ոչ մի նյութ հետաքրքրություն եւ ասելիք։ Ինքը նկարել է իր ինքնանկարները իր նկարչական կարիերայի եւ իր կյանքի վերջին փուլում։ Եվ այն համարվում է աշխարհի բոլոր ժամանակների ամենահզոր ինքնանկարների շարքը, քանի որ իր նկարչական ընթացքի կամ իր կյանքի ընթացքի ժամանակ մահացել են իր զավակները, իր կանայք եւ ուղակի ինքնանկարների միջոցով մենք հասկանում ենք, որ իրականում մեծագույն նկարիչը նա է, ով չի կարող չնկարել։ Եվ քանի որ չի եղել իր մոտ ոչ մի տեսակի պատվերներ, ոչ մի տեսակի հետաքրքրություն, ինքը նկարել է միայն իրեն։ Դրա համար միգուցե հիմա հետաքրքրությունները շատ են, հետաքրքրությունների պակաս երբեք չեն կզգա մեր օրերում, մենք մեզ էլ այդքան էլ հետաքրքիր չենք, մենք մեզ ավելի հետաքրքիր ենք տեսնում ավելի ուրիշ հարթություններում, քան գեղանկարչության մեջ։ Ինչ է արվեստը եւ ո՞րն է դրա առաքելությունը կյանքում։ Արվեստը դա նեղ դռներով, չարչարանքով, գին վճարած ճանապարհ է դեպի անհասանելիություն։ Հարգելի մհեր, շնորհակալություն Հեքիաթ Ֆիլմ բլոգի արվեստ եւ մշակույթ հաղորդմանը մասնակցելու եւ մեզ պատանիներիս բացառիկ գիտելիքներ փոխանցելու համար։ Ձեր շնորհակալություն նման հաճելի հարցազրույցի համար եւ բացառիկ գիտելիքները կախված էր ձեր տված հետաքրքիր հարցերից։ Հարցերն էլ շատ հետաքրքիր էր, դրա համար էլ հնչեցին համարժեք պատասխաններ, եթե այդպեսին եք համարում։ Սիրելի արվեստասեր փոքրիկներ, ես ցանկանում եմ, որպեսզի ձեր մեջ էլ ավելի
վարվի արվեստով զբաղվելու ցանկությունը, որովհետև այն ձեր մեջ կերտում է բարին, հաճելին եւ կատարյալը։ Եվ միայն դա է ձեր հետագա կյանքի բարեկեցիկ ապրելու գրավականը, կյանքը զգալու ել ավելի մեծ գունային սպեկտրով։ Շարունակեք հետաքրքրվել արվեստով եւ ոչ մի դեպքում չհանձնվեք, ինչքան էլ որ դժվար լինի։ Հաջողություն ձեզ։ Մեր հաղորդման հյուրն էր նկարիչ եւ քանդակագործ Մհեր Մնացականյանը, ով մեծ սիրով մեզ հետ կիսվեց նկարչական հմտություններով, հարստացրեց մեր գիտելիքներն այս ոլորտում եւ բացահայտեց նկարչական շատ գաղտնիքներ հատուկ մեզ համար։ Հետևեք Հեքիաթ Ֆիլմ բլոգին, կտեսնվենք։